Շնորհակալ եմ, պարոն Պապոյան, նման նախաձեռնությամբ հանդես գալու համար, իմ գործընկերները հիմնականում հնչեցրեցին այդ հարցերը, ուղղակի ես ուզում էի գործնականին էլ անդրադառնալ, երեք տուն գնալուց իմ 7 տարեկան տղան, որը միշտ անհամբեր սպասել է եպե պապան գալու, որ իրանից մեքենա կամ կոնֆետ ուզի, ինքը անհամբեր եկավ իմ մոտ ու ասեց, պապ, 1000 դրամ կդաս, ասի, ինչ ես անելու, ասեց, լոդո եմ առնելու խաղամ, որպեսզի շահեմ 100,000 դոլար։ 7 տարեկան երեխայի վրա այդ գովազդը շատ լուրջ ազդեցություն է ունեցել, որ ինքը կարողանում է արդեն իր խաղալիքներից ու հաջույքներից հրաժարվել, որպեսզի խաղա պարոն Աղազարյանի հնչեցրած հարցը, որ մենք անչափահաս երեխաներին ենք ցույց տալիս, ոչ մենք, այսինքն հանրային ցույց է տալիս անչափահաս երեխաներին գովազդներ, որը այդ տարիքից երեխայի մեջ նստեցնում է խաղամոլությունը։ Խնդրելու եմ նաև հարցս իհարկե գործընկերները տվեցին, ոչ միայն հանրային հեռուստանգերությունը կամ այլ հեռուստանգերությունները, նաև YouTube-յան ալիքներ, նաև կաբելային հեռուստանգերություններ ներգրաված են այդ գովազդները, որից է աշխատանքները դառնումով ավելի խիստ անչափահասների համար տարվում է, թե ոչ։ Պարոն Արշանյան, նախ շնորհակալություն օրենքի նախագծի գնահատականի համար, իրապես շնորհակալ եմ։ Ինչ վերաբերում է ձեր նշած իրավիճակին և դրա պատճառներին, դա մենք մեկ այլ օրենսդրական նախաձեռնությամբ արդեն իսկ լուծել ենք, և ըստ էության օրենքի նախագծը սեպտեմբերի 12-ից ուժի մեջ է մտել, և հեռուստատեսությամբ, կայքերով, բիլբորդներով, արտաքին գովազդով այլևս մենք չենք տեսնում։ Ես չեմ բացառում, որ որոշ YouTube-յան ալիքներով, չեմ բացառում որոշ կայքերով նմանատիպ գովազդներ լինեն, և նման դեպքերի առկայության պարագայում ես իհարկե կհորդորեմ մեր քաղաքացիներին դրանք արձանագրել և ուղարկել պատկանմարմիններին, այդ թվում նաև ինձ էլ կարող են ուղարկել, որպեսզի մենք զբաղվենք այդ հարցով, բայց հիմնականում մենք պետք է ֆիքսենք, որ հիմնական միջոցներում դրանք չկան, անգամ այն YouTube-յան ալիքներում, որոնք իրենցից ներկայացնում են բրենդ, իրենք հայտնի են, ունեն շատ մեծ հետևորդներ և այլն, իրենք հետևում են այդ կանոններին, որովհետև իրենք հայտնի են, իսկ մենք իրենց տեղը գիտենք, բայց ես չեմ բացառում, որ մի YouTube-յան ալիք, որը կարող է Հայաստանում էլ անգամ գրանցված չլինել, այդպիսի խուլիգանությամբ այսպես մանր զբաղվի, ինչը բնականաբար օրենքի խախտում է, բայց մեծ հաշվով ես կներեք ներողություն, պարոն Արշակյան, ուզում եմ ասել, որ մեր գործարար միջավայրը, մեդիա միջոցները, գովազդային միջոցները, գովազդային բիզնեսով զբաղվողները և մեր խաղային բիզնեսով զբաղվող բիզնեսմենները, իրենք ըմբռնումով են մոտեցել և իմ տեղեկություններով չեն անում նման քայլեր։ Պարոն Պապոյան, ուզում եմ նաև ուշադրություն դարձնենք, որ խաղամոլությունը հիմնականում տարածված է մարզերում, նույնիսկ մինչև գյուղերում մեծ ծավալների են հասնում, այդ հետևություն անենք, և հայտնում եմ իմ լիարժեք աջակցությունը ձեզ այս նախաձեռնությամբ, էլ ևս մեկ անգամ շնորհակալ եմ, խաղամոլության դեմ պայքարը կարևորագույն խնդիրներից մեկն է։ ԵՒս մեկ անգամ շնորհակալություն, պարոն Արշանյան, մենք կհամագործակցենք նաև հետագա նախաձեռնությունների մասով, և այո, ես ցավով եմ արձանագրում, որ շատ հաճախ, միգուցե դա նաև տեսանելի է այդ առումով, դրա համար եմ արձանագրում, որ սոցիալապես նման երևույթ նկատում ենք շատ դեպքերում ընտանիքներում, որտեղ սոցիալական վիճակը այդքան էլ լավ չէ, և մարդիկ ցավոք սրտի իրենց ծանր սոցիալական վիճակից ելնելու մեթոդներից մեկը կամ միգուցե մեթոդը ենթադրում են դա, ինչը էլ ավելի է ծանրացնում նրանց ընտանիքի վիճակը, որովհետև փաստ է, որ ակնհայտ է, որ մարդիկ հիմնականում պարտվում են, և իրականում այդպես չի, որ հակառակը եթե տեղի ունենար, ուղղակի այդ բիզնեսը տեղի չեր ունենա, այսինքն այդ բիզնեսը գործում է նրա հաշվին, որ մարդիկ պետք է պարտվեն, և սա կարծում եմ, որ մենք պետք է նաև դրա մասին շատ խոսենք, որ դա վատ երևույթ է, և դրանով հնարավոր չէ սոցիալական վիճակը լավացնել, ընդհակառակը որպես կանոն հիմնականում մարդկանց սոցիալական վիճակը դրա արդյունքում էլ ավելի է վատանում, և սրա դեմ բնականաբար պետությունը, հասարակությունը պետք է միջոցներ ձեռնարկեն։